Հիմնական պատճառ կա, որից որ ծնվում է մնացած ամեն ինչը։ Մարդը մոռացել է, որ ինքը քրիստոնյա է։ Մեր ազգը քրիստոնյա չի հիմա։ Օրինակի համար, նայեք Երևանը։ Եկեք թվերի նայենք։ Երևանում այսօր գործում է մոտավորապես 16 հատ հայ առաքելական եկեղեցի։ Երևանի բնակչությունը ասենք մոտավորապես 1 միլիոն է, հա։ Հիմա 1 միլիոնից նայեք։ Եթե 10,000 հոգի լինեն բոլոր եկեղեցիներում ամեն Կիրակի պատարագի ժամանակ, ու ես ասում եմ 10,000 իսկապես խոնար, աղոթող մարդ, նախ այդքան մարդ չկա եկեղեցիներում, չգիտեմ, այդքան կտեղավորվեն այդ 16 փոքր ու կիսափոքր, մենակ մի հատ երկու հատնես մեծ հոտ եկեղեցի կա, 10,000-ը 1 միլիոնի 1%-ն է ընդամենը։ Քրիստոնյա ազգի մեջ 1%-ա գնում եկեղեցի, չէ, բայց որ գնում ես, տեսնում ես, կեսը մեկ էլ հեռախոս է զանգում, հեռախոսով է խոսում, պատարագի ժամանակ, կեսը գալիս է նկարվում թողում գնում է, կեսը գալիս է մի խուրձ բռնած մոմ, հերթով այդ մոմերը վառում է ու դուրս է գալիս գնում է։ Մի մասը գալիս է, որ ասի գնացել են։ Հա, իրանք չեն գալիս Քրիստոսի հետ, շատ քչերն են գալիս Քրիստոսի հետ շփվելու, հաղորդվելու։ Մնացածը սաղ չգիտեմ ինչ համար են գալիս։ Իսկ մենք այս վիճակին ենք, որովհետև մենք մոռացել ենք մեր Տիրոջը։ Մարդը իր կապը կտրել է Աստծուց, ինքը մենակ է ուզում իր կյանքի հարցերը լուծի։ Ու Աստված ասում է դու դες չես կարա, չի ստացվի քո մոտ։